իսկապես դրական տեղաշարժ է եղել են։ Ես կարող եմ մեր մասով ասել հատկապես մեր զեկույցից 2017 թվականի մոնիտորինգի զեկույցից եւ դրանից հետո։ Օրինակ Նուբարաշեն հոգեկան առողջության կենտրոնում, օրինակ Ձորակ կենտրոնում վերանորոգման հետ կապված եղել են առաջընթաց, մատյանների լրացման կարգի հետ կապված եւ այլն։ Իսկ քանի իմ հարցը պարզապես վերաբերում է միանգամից խնդիրները նշեցի եւ համարչապետ մեկ կարեւորագույն հարց մեզ համար նաեւ շատ անհրաժեշտ է լինելու համակարգային առումով գրավիչ դարձնել բժիշկների աշխատանքը այս ոլորտում, բարձրացնել աշխատավարձերը, վերապատրաստումները եւ հատուկ ուզում եմ նշել, որ այդ թվում միջազգային կառույցների կողմից եւ մեր կողմից գլխավոր խնդիրներից մեկն այն է, պարոն վարչապետ, որ մենք ունենք հոգեբուժների խիստ պակաս երկրում։ Մենք ունենք, օրինակ, գիշերային հերթապահությունների ժամանակ լրջագույն խնդրեմ կա։ Մեկ բժիշկը բոլորովին այլ մասնագիտացմամբ կարող է ստիպացնել տարբեր հարցերով զբաղվել։ Օրինակ, Սյունիքում մենք ունենք երկու հոգեբուժ, որոնցից մեկը կարծեմ արդեն գրեթե թոշակի տարիքի է, եւ եթե հանկարծ նայել գնաց անցավ թոշակի, մենք խնդիր ենք ունենալու բուժծառայությունների մատուցման հետ կապված։ Հետեւաբար սա նույնպես համակարգային խնդիր է, եւ ուզում հատուկ ընդգծել, մենք բարձր ենք գնահատում բժիշկների աշխատանքը, եւ հակառակը մեր բժիշկների աշխատանքը պետք է գրավիչ դարձնել։ Եվ վերջի կարևորագույն, այսպես ուղերձային դիտարկումը, մենք պետք է ընդունենք, որ հոգեկան առողջություն ունեցող մարդիկ նույնպես ինքնուրույն իրավատերեր են։ Նրանք արժանապատվություն ունեցող մարդիկ են, պետք է գնահատել արժանապատվությունը, եւ նրանք իրավունքի ինքնուրույն կրողներ են։ Սա պետք է լինի մեր բարեփոխումների կարևորագույն առանցքներից մեկը։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, խնդրեմ։ Չգիտեմ, արժի շարունակել ես բանավեճը, պարոն վարչապետ, թե չէ։ Պարոն Թոթն, շնորհակալություն, որ գնահատում եք բժիշկների աշխատանքը, բայց ձեր նախորդ խոսքի մեջ էլ բժիշկներին գրեթե մեղադրում էիք զորով դեղեր խմացնելու մեջ։ Իվաններին խնդրում եմ, պարոն Թորոսյան, ես գիտեք ինչ, ես մի քիչ ձեզ հասկանում եմ, բայց ես միշտ չեմ բանարել, մի քիչ լավ չեմ հասկացել այդ գերատեսչական համերաշխության այդ կուլտուրան, էլի, որ վայ հանկարծ բժիշկներին բան չասեք, վայ հանկարծ բայց գիտենք չէ, որ այդ դեպքերն եղել են։ Մենք բոլորս մենք գիտենք չէ, որ այդ կուլտուրան գիտենք չէ, որ ավանդաբար դա էկող կուլտուրա։ Ինչի ենք տենց բան անում։ Բարե լավող իրավիճակ ունենք, ես ուզում եմ, որ չստեղծվի տպավորություն, որ մենք շարունակում ենք մարդկանց ոչ հոժարակամ, իրենց կամքին հակառակ, իրենց առողջությունը վնասելով ինչ որ օգնություն ցույց տալ։ Հակառակը, բժիշկները այո, միգուցե ունեն թերացումներ, բայց մենք շարունակաբար շտկում ենք անկախ այս օրենքից, եւ ես ուզում եմ անդրադառնալ, թե հոգեբուժների պակասին, որ այո, իրոք ունենք եւ մտածում ենք ինչպես անենք, որ լրացնենք, պատրաստվում ենք հոգեբուժական, ամեն տարի ավելացնում ենք հոգեբուժական ծառայության ֆինանսավորումը, որը նաեւ անդրադառնում է բժիշկների աշխատարձը։ Այսինքն ամեն ինչը արվում է իհարկե դանդաղ, որտեղ չեն կարող միանգամից կրկնակի կամ երրակի ֆինանսավորում ավելացնել։ Ընդհանրապես տպավորության մասն եմ ուզում խոսել, որտեղ մեր հասարակություն հիմա այս մեր ելույթները լսում է ու ասում է, փաստորեն կար մի հոգեբուժական համակարգ, որտեղ որ մարդկանց խարանի ու խտրականության են ենթարկում եւ ոչ թե բուժում են։ Ուզում եմ ասել, որ դա այդպես չէ եւ գնալով բարելավում է առնվազն։ Պարոն Թորոսյան, դուք բանը այդ ներկայացումը դե տեսել եք։ Այո, տեսել եմ։ Եվ պատկերացրեք, եւ դա կարծում եմ որ դա դա որ թվեր, երևի 70-ականների պիեսա, չէ՞։ Եթե 70-ականների Միացյալ Նահանգներում եւ այսպես ասած քաղաքակիրթ աշխարհում այդ երևույթները եղել են, ես հիմա կոնկրետ դեպք հնշվում, ինչի մենք չգիտենք, որ վերաբերմունքը այլ կերպ է, եւ հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց եւ հոգեբուժական հաստատությունների եւ այլն եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, ոչ մեկ քաղաքական կամքը մեր այդ խնդիրները լուծելու կասկածի տակ չի դրվում։ Եվ դուք խոսեցիք ձեր խոսքում, որ մշակույթ պետք է փոխվի։ Ինչ են 40 րոպեից հարցը քննարկում։ Մշակույթի փոփոխության ձևերից մեկը այս հարցն է, որ մեր հանրությունը տեսնի, որ կառավարությունը ամբողջ կազմով 40 րոպեից հարցը քննարկում է, բանավեճ կա մարդու իրավունքների պաշտպանի եւ առողջապահության նախարարի միջեւ, բայց կուլտուրան տենց են փոխում։ Հիմա մենք թաքուն նստենք փակ սենյակներում կամ ձեր բարձրացնելի չեսնելով, տենց կուլտուրա չի փոխվի։ Ես ձեր ասածը, ձեր դիրքորոշումն էլ եմ ընդունում, լիարժեք եմ բռնելի է, հասկանալի է, նկատի ունեմ ճշմարտությունը ձեր ասածների ուղիղ կենտրոնում է, եւ դա պետքա
արձանագրել եւ ամենակարևորը մենք մեր միասնական կամքը պետք է արձանագրենք, որ մենք պետք է վճռական գնանք այս խնդիրները լուծելու ճանապարով եւ ուրախ ենք, որ դուք այդ առումով նույնպես նախաձեռնող եք եւ համոզված եմ կշարունակեք աշխատանքները այդ ուղղությամբ։